Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Քաղաքական գործիչներին, որոնց ընտրում է ժողովուրդը տարբեր համայնքներում, տարբեր քրեական վարույթներ են, հա, նախաձեռնում նրանց նկատմամբ։ Ինչ կկատարվի Էջմիածնում, օրինակ, եթե ընտրվի ընդդիմադիր։ Թող չնեղանա ինձնից Վարդան Ղուկասյանը, ես Վարդան Ղուկասյանի պաշտպանությամբ հանդես եմ եկել ոչ որպես Վարդան Ղուկասյան, այլ որպես քաղաքացիների հավատին արժանացած մարդ, բայց Խաչիկ Մանուկյանը բոլորովին այլ ոլորտից է, այլ մակարդակ է եւ բացի այդ, այստեղ մենք կարծում եմ, որ հաշվի առնելով նաեւ այդ տեղի ունեցած նախադեպը, կարող ենք, գիտեք, մասնավոր դեպքերով չեմ ուզում ասել, ինչ որ տեղի ունեցավ Վարդան Ղուկասյանի հետ, անթույլատրելի է, եւ ես ասում եմ, որ դա կապիկություն էր, դա կապիկություն էր եւ նաեւ ներկայացում, որովհետեւ շատ հանգիստ կարող էին Վարդան Ղուկասյանին հրավիրել, ծանուցագիր ուղարկել, եւ ես վստահ եմ, որ ինքն էլ կգնար, իսկ այսպիսի ներկայացում անելը ունի բազմաթիվ հետին նպատակներ՝ վախեցնել մարդկանց, զբաղեցնել մարդկանց, զբաղեցնել, որպեսզի այնպիսի լուրջ մեղադրանք, ինչպիսին իրենց է ուղղված, որ իրենք կոռուպցիոն հանցագործներ են։ Դատարանը վերջնական կարծիքը կտա, բայց մենք այդ կասկածանքով հայտարարություն ենք ընդունել։ Այնպես որ մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի այն ինչ որ բացասական տեղի է ունենում, այդ բացասականը զարգացում չապրի։ Օրինակ, երբ սրանք հայտարարեցին, որ Ադրբեջանի միջոցով հաց կգա Հայաստան, թե չէ մենք սոված նստած էինք։ Ադրբեջանի միջոցով հաց գնացել էր Արցախ, նկատի ունեմ միջանկյալ ճանապարհով, դադարեցվեց։ Ուրեմն Ադրբեջանի միջոցով, թշնամի Ադրբեջանի, հայ ռազմագերիներ պատանդ պահող Ադրբեջանից, դա գլխավոր ցուցանիշն է, Ադրբեջանի միջոցով որևէ դրական բան պետք է մեզ հուշի վտանգի մասին։ Այնպես որ այս խեղկատակությունները, կապիկությունները, ինչպես նաև Խաչիկ Մանուկյանն ասաց, այս բոլորը ներդաշնակորեն իրար հետ կապված են, ու մեր խնդիրն է դա զրոյացնել, զրոյացնել մեր նախաձեռնողականությամբ։ Ես ուրախ եմ, որ այսօր ներկա եղա այս գեղեցիկ միջոցառումը, վստահ եմ հաջող զարգացման։